անուն հօրի word-ով ոյեւ ոք ვისը բո ամեն تاջուկ ոչինչ չկա որ չհայտնվի ոչ էլ գախնի բան որ չիմացվի եւի հայտ չգա սիրելի բարեբաշխ յոգաբորդ հիսուս իր араքելության 3 տարիների ընթացքում հաճախ էր խոսում մարդկանց հետ որเบزى բացի նրանց սրդերն ու հոգիները եւ ցանի աստու խոսքը այս խոսքերը մեզ առի են տալիս մտածելու թե նա ինչ էր ուզում հասկացնել մեզ իր կյանքը նկատի ուննելով մենք տեսնում ենք, որ նա ոչ մի գախտնի բան չուներ, ոչ իրացագերտներից եւ ոչ էլ ժողովրդից։ Սրանով նա ուզում էր հասկացնել, որ մարդկային կյանքում ինչ ցածուկ լինի, գախտնի չի մնալու այլ ուշ թե շուտ ամեն ինչ ջրի երեսը դուրս գալու։ Որով այս կյանքում մարդկանցից 3 բաներ կարող ենք ողել։ Առաջինը, երբ եմ մենք նույնիսկ մեզանից, մեր անձից որոշ բաներ կարող ենք ողել, օրինակ, շատ անգամ է պատահում, որ մենք մեր вороջ սղալներին ու սովորություներին աչքենք փակում փոխանակ դրանք ուղղելու ու վերացնելու զարմանալին այն է որ մենք իմանալով հանդերձ թե հետագայում դրանց հետևանքները տխուր ու ծանր են լինելու ձերկներից ཐապ տալով ասում ենք ինչ ուզմե թող լինի հոգնەرսել չէ երկրորդ երբ մարդկանցից որոշ բաներ ենք բաում ստուգważը որ գախտիկ ունեցողը անպայման տխուր կլինի իսկ շունեցողը միշտ էլ ուրախ է Պատմում եմ թե մի ճարտարապետ՝ Պղատոն ֆիլոսոփայի նարա ճարգումը տուն կարուցել, որի սենյակները գախտնի մնան մարդկանցից։ Սակայն իմաստունը նրան ասում է. ուզածդ գומարի կգնաբադի քես կտամ, եթե կարուցելիք տանդ սենյակները բոլորը կարողանան տեսնել։ Երորդ, երբեմն բաներ ենք ողում Աստծոց, պետք է գիտակցենք, որ աներկայությունը միշտ մեր մեջն է ու նրա աճը մշտաբես մեր բراعը։ Այս երեք կետերը նկատի ունենալով՝ թե աշխատենք որ գախտիկներ չունենանք, ընդհանրակը լույսի մեջ աշխատենք, որ բਸੀਂ կարողանանք մեր կյանքը երջանիկ դարձնել։ Լույսն ու կյանքը ամեն բաշանելիորեն քայլում են, են կողք-կողքի։ Հիսուս՝ լույսը։ Աստված հարակալի ամեն ինչ կդարձում է աստու կամքի համաձայն։ Արդար ու մաքուր կյանքով ապրող քրիստոնյա մարդը միշտ պատրաստ է ու ծածուկ ոչ իման չունի եւ վախենալուել ոչինչ չունի Հիսուս ասում է ոչ ողջ ճրակ բարելով ծածուկտեղ չդնի այլ գտնի աշտանագի բրա որเบզի մտնողը լույս տեսնի մամնի ճրակ աճկն է երբ աճ կարող չը ամբողջ մարմինը լուսավոր կլինի իսկ եթե աճ կը փգդորեմ մարմիննél խաբար կլինի արդ ըզգուշ յերիր գուցային լույսը որ կոմեջը խաբար լինիմ եւ շառնագելով ասում է ով որ ունի նրան կդրվի Իսկ ով որ ունի եւ այն ինչ որ նա կարծում է թե ունի կվերցրի նրանից։ Այս ասելով նա ի՞նչ է նկատի ուներ։ Եվ ինչի մաս է ներ խոսում՝ հարստության, դրամի, গালվացն ունանալու, թե փառք եւ անոն վաստակելու մասին։ Անշուշտ ոչ մեկի։ Իմ տակավորությունը այս աշխարից չէ, ասում է նա։ Ոչ ոք չի կարող Աստծոյին ընել եւ նրան ամբողջությամբ հասկանալ։ Եթե ինքներն չի ճանաչում ու չի հասկանում ով որ ունի խոսքը, չի նշանակում նյութական բարիքներ, այլ գիտակցություն ունենալ եւ կարողանալ իր անձը ճանաչել։ Ով որ գիտի կյանքը իրապես ապրելու գիտակցությունը, նրան է որ պիտի դրվի իսկով, ով չի իմանում ու կարծում է թե ունի, նրանից պիտի վերծվի յեղածնել։ Ուրեմն ի՞նչ պիտի ունենանք։ Գիտակցություն ունենալ ըստ Պողոս Արաքյալի նշանակում է կյանքը ապրել երեք հիմնական հաշտանիչներով բարութիամբ, արդարությամբ միտկը, սիրդը, հոքին, եւ ճշմարտությամբ։ Բարին ձերու ամառ մարտու միտքը, սիրտը, հոգին եւ ազգացումները պետք է մաքուր լինեն։ Եթե մարդը ներքնապես չար է, եւ արդագնապես փորձում է վարի Երևալ, դա իբրեւ զավորություն է։ Քինական ժողովրդական միասացածքի համաձայն աշխարում երկու տեսակ բարի մարդիկ գոյություն ունեն։ Մեկը մերած մարդն է որը ճարի կի կարող գործել, քանի որ անշունչ դիագե դարձել, իսկ մյուսը ծնվածը, որը չի կարող ճարի գործել, քանի որ ծնված չէ։ Բարի հոգին ներշնչում է ստանում է Աստուծից, իսկ ճարը սദനից։ Աշխարում ամենամեծ պայքարը ճարի կողմից մղվում է բարության դեմ, բայց վերջիվերջո, վերջնական ու ամբողջական հաղթանակը વારોն է պատկանում։ Պողոս Արաքյալը խրադում է ով հավատացյալ toil mitur vor chara hghtikes ayl bariov hghtir charin garegin ov sephiants katoligosa patgeravor gerpov talis e sra patasxan a barin markaride vor miayn tsov i hatagum karogh es voronel u gtnel ureven tsov i hatag sutsvelu unagutyan mech pidi varjves na thangagin khare adamant vor a hankheri khorkum karogh es gtnel aynel hazvyagut yergar Վարանումներից հետո հայաստանի այց արակելᱟᱜ ሐուրբ եկեղեցին՝ մայրաթոր սուրբ եկմիածինը, դարեր շարունակ եղել են, են եւ այն բարութիան, արդարութիան ու ճշմարութիան ջարդակովները եւ այն ծերմանել են մեր ժողովրդի սրդում ու հոգում։ Սուրբ Գրիգոր ըսավջի ան մարկ անթեղի լույսը այսօր էl ծկտում է ամենուր ծրված մեր զավակների սրդում։ Հավատք, լույս եւ զորություն տարքեվելով նրանց Ajëm, jëvë mishtë, jëvë havidianës, havidenitës. Amen.